Պարոն Ալեքսանյան, ընդդիմությունը շարունակում է պնդել, որ 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները ոչ լեգիտիմ են, կեղծվել են եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշ տեղամասերում հայտարարվեց, որ արդյունքները անվավեր են ճանաչվել, ըստ էության ասում են, որ պետք է նոր ընտրություններ տեղի ունենան, որովհետեւ սրանք ոչ լեգիտիմ էին։ Ընտրությունների կեղծված լինելու մասով ընդդիմությունը մասամբ ճիշտ է, քանի որ իրենք ամեն կերպ փորձել են կեղծել ընտրությունները։ Ակնհայտ է հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումների ծավալից, թե ինչ մասշտաբի ա եղել հանրապետությունում ընտրակաշառքը, թե ինչպես են այդ սրիկաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատին փորձել գնապիտակ փակցնել, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին, սակայն, չի ծախվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ծախու արարածներին ասել է, որ ինքը իր հոգին ու իր քվեն չի վաճառում։ Պարոն Ալեքսանյան, քանի որ իշխանության տարբեր պաշտոնյաներ են նշում, որ այդ ընտրակաշառքները մեծ դեր են ունեցել, ինչու քաղաքացիական պայմանագիրը եւս սահմանադրական դատարան չի դիմում կամ գուցե քննարկում եք դուք եւս դիմեք սահմանադրական դատարան այդ մասով ձեր առարկությունները ներկայացնելու։ Տեսեք, մենք հիմա մենք արդյունքները օրինակ չեղյալ համարելու պահանջով։ Մենք հիմա շատ կարևոր օրենսդրական փոփոխությունների նախաձեռնման փուլում ենք, հիմա այդ քննարկումներն են ընթանում, որ հետագայում արդեն ամեն ինչ շատ ավելի հստակ լինի ընտրակաշառքի մասով, որովհետև առնվազն այն, ինչը ես եմ հասկացել մեր իրավաբանների հետ խորհրդակցությունից, այն ա, որ այս պահի դրությամբ մեր օրենսդրությունը բավականաչափ հստակ չի ու ընտրակաշառատու սրիկաները կարողանում են դեռևս մանևրել օրենքի այսպես բաներում։ Առնվազն ընտրակաշառք բաժանելու մասով շատ լուրջ խստացումներ ենք նախատեսում ու քաղաքական դաշտի մաքրում ենք նախատեսում ընտրակաշառատու սրիկաներից։ Պարոն Ալեքսանյան, հիմա սահմանադրական դատարան ինչու չեք դիմում։ Ընտրակաշառքով են ընտրել։ Առնվազն ԿՀ-ի դիմաց երեկվա ընդդիմադիր բոլոր կուսակցությունների հրավիրած հավաքի հանրահավաքի թիվը դա է հուշում, կներեք, դա կես միլիոն ձայն ստացած քաղաքական միավորի հավաք չէր երեկ ԿՀ-ի դիմաց։ Առնվազն ակնհայտ է, որ իրանք մարդկանց հետ գործարքի են գնացել, մեկ անգամյա է եղել այդ գործարքը, փողը վերցրել են, ընտրել են, հետագա ցույցերի բանի մասով պայմանավորվածություն չի եղել։ Ալեքսանյան, եթե ընտրությունները կեղծված Մեզնից շատ մարդ ա դժգոհ, բայց այդ ուժերը իրանց ձայների բացարձակ մեծամասնությունը ստացել են ընտրակաշառքի բերումով, որտեվ նույնիսկ մեզ չսիրող, մեզ չընդունող, մեզ մերժող քաղաքացին հասկացել է, որ սրանք ընտրակաշառատու սրիկաներ են եւ սրանց քվե տալ պետք չի։ Պարոն Ալեքսանյան, խորհրդարանը որ ձևավորվում է եւ այն խնդիրները, որ ում եմ վիրա ես կես միլիոնի մասին չեմ խոսում, ես ասում եմ նրանց, ես ասում եմ նրանց մեծամասնությունը ու ես պնդում եմ իմ ասածը։ Պարոն Ալեքսանյան, խորհրդարանը որ ձևավորվում է, ըստ էության Դատարանում է բոլոր գործերը, չեք տենում այդ գործերը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունից քանի պատգամավորի թեկնածու է այս պահից փախած քննությունից։ 4։ 4, 4, 4։ Կներեք, բայց հիմա կներեք, խեք ինձ ընդհատում, ինչ եք ինձ ընդհատում։ Ես հասկանում եմ, որ դուք Ուժեղ Հայաստան կուսակցության կողմից ֆինանսավորվող լրատվամիջոց եք ներկայացնում, բայց հարց չեք տալի, թողեք ես ավարտեմ, նոր տվեք այդ հարցը։ Հիմա ասում եմ, Ուժեղ Հայաստան կուսակցությունից 4 պատգամավորի թեկնածու հետախուզման մեջ է, ընտրակաշառքի գործով, փախած է քննությունից, ինչ ա սա նշանակում։ Կարելի է հիմա Հետախուզման մեջ է։ Պարոն Ալեքսանյան, Կներեք, մյուս գործընկեր հարյուր, բայց մի ժամը հարց չունեք։ Հարյուրավոր մեղադրյալներ կան ընտրակաշառքի գործով, դեռևս մեղադրյալներ, երեք ընդդիմադիր ուժերից, սակայն նրանք ձեզ են մեղադրում ընտրակեղծարարության մեջ, ոչ ժողովրդավար լինելու մեջ, ինչ գնահատական կտաք։ Դե էդ է էլ, հենց սրա մասին է խոսքը, որ մեր գործընկերները որոշել են, որ իրանք կարան քաղաքացիների ճակատին գնապիտակ փակցնեն, ասենք մի ուժի գլուխը 5000 էր ասում ԲՀԿ-ի ձայնագրության մեջինը, Ուժեղ Հայաստանը ինչքան էր ասում, ամիսը 100 թե 150։ Ըստ երևույթին ամենաբարձր գնապիտակը իրանցն է, որ գան նոր ազգային ժողով, եթե հանկարծ սխալվեն գան նոր ազգային ժողով, ես կարծում եմ այդ գնապիտակները պետքա հետ վերադառնան իրենց ճակատներին։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, քանի որ դուք նաև Ո՞վ է ասում տենց բան։ Շատ բան են ասում։ Ի՞նչն են մի հատ այդ ձայնագրություններ լսեք, էլի, ասում են կոնտեքստից կտրված է։ Մի հատ որ կոնտեքստի մեջ ուզում եք այդ արտահայտությունները դրեք։ Որ կոնտեքստի մեջ է, որ դա ընտրակաշառք չի ու դա օրինական է։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է ոչխարներին առաջ եմ անում, տանեմ ցույցի։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է գլուխը 5000։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է մարդը 70 է ստանդարտ գինը, թե մարդը 50։ Որ կոնտեքստի մեջ է, որ այդ ընտրակաշառք չի։ Պարոն Ալեքսանյան, 6 տարի Գագիկ Ծառուկյանին դատում եք ընտրակաշառք տալու համար, վերջում արդարացվեց։ Ոնց արդարացվեց։ Ոնց արդարացվեց։ Գագիկ Ծառուկյանի մի վայրկյան չէ, ինչը արդարացվեց։ Մի ասեմ ոնց արդարացվեց, որ մեր քաղաքացիների համար տպավորությունը բան լինի։ Ինչ էր այն իր ընկերության տնօրենի ազգանունը Առուստամյան։ Առուստամյան Սեդրակը մեղքը իրա վրա վերցրեց ամբողջությամբ, դատվեց ընտրակաշառքի գործով եւ Ծառուկյանը արդարացվեց, այտենց արդարացվեց։ Հա, տենց արդարացվեց։ Եթե իմաստ այդ նկատի ունեք, որ ասենք, չգիտեմ, Սամվել Կարապետյանի մեղքը իրա վրա վերցնելու է Նարեկ Կարապետյանը ու արդարացվի Սամվել Կարապետյանը, չգիտեմ, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, քանի որ դուք նաև այդ ցույցը հաշվի առնելով եք ասում, թե ինչքան մարդ է Քիչ առաջ գնանք, մեր օպերատորները հուշում են ընտրակաշառքի արդյունքում կամ հետևանքով, այդ նշանակում է մոտավորապես առնվազն 500,000 մարդ, եթե այդպես կոպիտ բանով ասենք, երեք ընդդիմադիր ուժերի ընտրակաշառքով է քվեարկել։ Ես ասում նրանց մեծամասնությունը, չեմ ասում բոլորը։ Ու ակնհայտ է, որ կան մարդիկ, ովքեր ակնհայտ է, թե ինչ մասշտաբի։ Չէ, ցույցը միշտ չի արտացոլում քո բոլոր ընտրողների թիվը, բայց ցույցը հստակ արտացոլում է քո ընդհանուր աջակցության ծավալը երկրում։ Առնվազն այնքան են, որ ընտրություններում փոխել են իրավիճակ։ Այդ պնդում ամեն Ընդդիմության մասով գուցե եւ։ Հիմա ես դա եմ հարցնում, ինչու ՔՊ-ն չի քննարկում սահմանադրական դատարանում այս հարցը բարձրացնել։ Դե ես նոր ասացի, որ այս առումով, այս առումով, այս առումով, այս առումով մենք առնվազն տեսնում ենք օրենսդրական լուրջ բացեր ու ինչը եւ տրամաբանական է, քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս գործող սահմանադրությունը գրվել է հենց այս կլանի ներկայացուցիչների կողմից, որպես այդպես։ Այսինքն բաց ինչ առումով, ինչ էիք ուզում անել, որ գործող Օրինակ օրենսդրությամբ հստակ գրված չի, որ եթե մի ուժը սիստեմատիկ ընտրակաշառք է բաժանում ու բռնվում, ինչ է տեղի ունենում։ Գրված չի հստակ։ Ես կարծում եմ դա պետք է շատ հստակ լինի, սա իմ կարծիքն եմ ասում։ Պետք է շատ հստակ լինի, որ օրինակ եթե օրինակ սիստեմատիկ բացահայտումներ են լինում ընտրակաշառքի մասով, առնվազն այդ կուսակցությունը այլևս չկարողանա ընտրություններին մասնակցել։ Քանի տոկոսն է վարչական ռեսուրսը, պարոն։ Ինչ է վարչական ռեսուրսը, մեկնաբանեք, խնդրում։ Դե մեկնաբանեք, դուք եք տալի հարց։ Պետական ապարատը, որը օգտագործվում է իշխանության։ Ոնց է օգտագործվում, խնդրում եմ մանրամասները։ Ով։ Եթե կներեք, կներեք, բայց եթե ես ձեզ վստահեցնում եմ, եթե հանրահավաքին ավտոբուսով բերվող մարդ լինի, այդ մարդը 100% վստահությամբ ձեզ ասում եմ, որ նա մեզ չի ընտրի։ Եթե մարդուն ստիպողաբար տանեն հանրահավաքի, այդ մարդը հաստատ չի ընտրի ոչ մեկին։ Պարոն Ալեքսանյան, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը Կներեք, հետևաբար, եթե ձեր ասած տրամաբանությամբ ելնենք, ապա եթե նման դեպքեր եղել են, խնդրում եմ այդ բոլոր դեպքերով դիմեք ոստիկանություն, բայց եթե նման դեպքեր եղել են, այդ դեպքերը, այո, այդ դեպքերը, այդ դեպքերը Ապարանի դեպքը, Մարտունին, Արմավիրը, Վերին Արտաշատը։ Ինչը, ինչ տարածեց։ Կներեք, էլի հազար ներողություն, Թաթոյանը ինչ որ համալսարանից ինչ որ մի դասախոսի կողմից մի հատ ձայնային հաղորդագրություն է տարածել, որը չգիտեմ ինչքանով է լուրջ առհասարակ քննարկել է։ Չէ, կներեք, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, եթե լիներ վարչական ռեսուրսի տոտալ ինչ որ տենց ձեր ասածի պես կամ այդ, չգիտեմ, եռագլխի պոչի ասածի պես ինչ որ մի բան, հազար ներողություն իհարկե, բայց այդ նույն համալսարանից դասախոսներից մեկը օրինակ Թաթոյանի ցուցակով թեկնածու չէր ելնի։ Այդ ինչի մասին եք խոսում էլի։ Չէ, դրա մասին չէ։ Մասիսի դեպքը, որ ձեր աջակիցները ծեծել են, մյուս դեպքերի Ում աջակիցներ, ինչից իմացաք, որ մեր աջակիցներն են։ Կհիմնավորեք, որ մեր աջակիցներն են։ Ով էր ասում։ Մի հատ տեսանյութ ցույց տվեք, ով է ասում, որ մեր աջակիցներն են։ Ես չգիտեմ ովքեր են, դուք ասում եք մեր աջակիցներն են, ես ինչ իմանամ, մեր աջակիցներն են թե չէ։ Ով է պնդել։ Պարոն Ալեքսանյան, Դե ծեծվողը շատ բան կարա պնդի, հիմա ես ասում եմ այդ մարդկանց մեր հետ կապող ինչ կա առհասարակ։ Պարոն Ալեքսանյան, կներեք, Չգիտեմ ես, ասում եմ, ասեք, դուք պնդում եք անում։ Ամոնության վերջացրու։ Պարոն Ալեքսանյան, Ռոբերտ Քոչարյանի եւ Գագիկ Ծառուկյանի օդանավակայանում արված կադրերը, որոնք անձնական տվյալներ են պարունակում, ինչպես է հայտնվում, հա, իշխանական կարգերից մեկում, ինչ թույլտվությամբ, ինչ միջոցներով։ Ես չիմանամ, ժողովուրդ ջան, լրատվականները, դրանք լրատվականներ են, հիմա ձեր կայքերում էլ օրը մեջ բան է հայտնվում, ինչ իմանանք որտեղից է հայտնվում։ Չէ, կներեք, էլի պարոն Ալեքսանյան, Ես կապ ունեմ։ Հարգելի գործընկերներ, հիմա ես ընդդիմադիր կայքերը որ սկսեմ թերթել, իմ մոտ տպավորություն կստեղծվի, եթե ես իհարկե չհասկանամ, որ դրա 90%-ը եթե չիմանամ, որ սուտ է, իմ մոտ տպավորություն կստեղծվի, որ այս մարդիկ ԱԽ նիստերից արտահոսք ունեն, մեր խմբակցության նիստերից Երբ որ ԱԱԾ-ն է այդպիսի տեսանյութեր տրամադրում։ Հարգելի գործընկերներ, կներեք էլ, ես ի՞նչն եք պատմություն սարքել։ Ռոբերտ Քոչարյանը խիստ նեղվել է, որ իր վիդեոները դուրս։ Ռոբերտ Քոչարյանը երկար ժամանակ երազելու է, որպեսզի փախնի Հայաստանի Հանրապետությունից ու չի կարողանալու փախնի Հայաստանի Հանրապետությունից։ Ու ես, հələ այդ ինչ անձնական կյանք նենց եք ասում, ոնց որ մարդու անկողինն են նկարել, օդանավակայանում մարդու նկար է, այդ ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդ ջան, օդանավակայանը հանրային տարածք է, հանրային տարածքում ինչ կա, ես չգիտեմ ում տարածքն է։ Հարգելի գործընկերներ, Ռոբերտ Քոչարյանը երազելու է, որ փախնի Հայաստանից ու չի կարենալու։ Եթե Ռոբերտ Քոչարյանը շատ է ուզում ինչ-որ տեղ մտնի, թող գա մտնի այս դահլիճ ու ես խոստանում եմ իր համար անմոռանալի նիստեր կլինեն։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Երևան մայրաքաղաքում գործող Զվարթնոց միջազգային օդանավակայանը, առնվազն այն տարածքը, որտեղ որ այդ ֆոտոն, վիդեոն արվել է, հանրային տարածք է։ Դա չի կարա համարվի անձնական տվյալ։ Ես չգիտեմ ինչ տեսախցիկով է։ Բա դուք տեսել եք ինչ տես։ Պարոն Ալեքսանյան, նկատի ունեմ Հարգելի գործընկերներ, ես ձեզ ասում եմ, այդ տարածքը հանրային տարածք է։ Նշանակում է արտառոց ոչինչ չկա։ Դա հանրային տարածք չի, ուզում եք ասեք, դա անձնական կյանք, ասենք դա Ռոբերտ Քոչարյանի ինչն է, ներքին սենյակն է։ Պարոն Ալեքսանյան, թիկունքում գտնվող տեսախցիկով, որը միայն տիրապետում է անվտանգության աշխատակիցը։ Ես չգիտեմ, դա եթե դուք այդպես էքսպերտիզա եք արել, նման պնդում եք անում, դա ձեր գործն է։ Հարգելի քաղաքացի, ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը շատ ավելի շատ մտահոգվելու բան ունի իր հետագա կյանքի հետ կապված, քան կոնկրետ այդ տեսանյութը։ Հարգելի ժողովուրդ ջան, այդ տարածքում բոլորը նկարվում են, դա փակ տարածք չի, դա անձնական տարածք չի, անձնական կյանք չի։ Հարգելի գործընկերներ, դե այդ նույնն է, ոնց որ հիմա ինձ նկարում եք, ես ասեմ, դուք հիմա իմ անձնական կյանք եք ներխուժել ու արտահոսք եք անում։ Հանրային տարածք ա, չէ՞։ Հələ սա հանրային տարածք էլ չի։ Պարոն Ալեքսանյան, լավ, դե մի մանիպուլացրեք։ Գնեք, ես մեկ հարց ունեմ, եթե Խնդրեմ, պարոն Կիրակոս։ Պարոն Ալեքսանյան, ՔՊԱ-ականները Facebook-ում գրում են, որ ինչ-որ նախագիծ է շրջանառվելու, ըստ որի ով Հայաստանից 6 ամսով բացակայել է, այլևս ընտրելու իրավունք չի ունենա։ Չէ, մի քիչ։ Դե դուք մանրամասն եք։ Խոսքը ընտրական իրավունքում ռեզիդենտության այդ ցենզը ներմուծելու մասին է, բայց կոնկրետ մանրամասներ այս պահին թույլ տվեք չասել, քանի որ դեռ քննարկումների փուլում է ու տարբեր կարծիքներ կան, բայց առնվազն նման միտք կա, որ ընտրելու իրավունքը քաղաքացու կապել նրա հետ, թե ինչքան ժամանակ է ինքը ապրում Հայաստանում։ Ֆրակցիան է նախաձեռնելու, Այո, այո, մեր Ինչքան կամ մեր ժամանակ եք նախատեսում։ Չէ, չեմ կարող ասել, նորից եմ ասում, որովհետև շատ տարբեր կարծիքներ կան այս պահին։ տարբերակն է, որովհետև ՔՊԱ-ականների գրառումներում շրջան Տարբեր մոտեցումներ կան, կա նաև այլ տարբերակ, բայց մի խոսքով նախաձեռնությունը կյանքի շատ արագ։ Այսինքն այս խորհրդարանը արտահերթով հնարավոր է ընդունի, թե Հնարավոր է, ինչու ոչ։ Եթե ստացվի մինչև այդ գալ կոնսենսուսի թիմի ներսում ու ստանալ այդ բոլորի համար ընդունելի տարբերակը, ապա ինչու ոչ։ Կներեք, վերջին արդյունքը ինչ է, պարոն Ալեքսանյան։ Այսինքն Ինչ ինչպիսի օրենք եք, հա, ուզում ունենաք, որ Ուզում ենք, որպեսզի ժամանակում Հայաստանում Դե հենց դա է, որ հիմա քննարկման փուլում է ու վերջնական չի։ Չէ, վերջնական ոչ մի տարբերակը չի, այս պահին դեռ քննարկման փուլում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում մշտապես ապրող քաղաքացիները որոշիչ ձայն ունենան ընտրություններում, որովհետև մենք էս կներեք, որովհետև մենք այս ընտրություններում ականատես եղանք մի բանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գրեթե բռնի ուժով ստիպողաբար կամ կաշառքի դիմաց ուղարկում էին այլ երկրից Հայաստանի Հանրապետություն ընտրությունների մասնակցելու եւ ընտրությունների վրա ազդեցություն ունենալու նպատակով։ Քանի օրինակ քաղաքացի է դրսից եկել, ունեք ինչ որ տվյալ։ Ես չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Եթե օրինակ մեկը գնացել է ուսման նպատակով արտերկիր եւ ուսումը կարող է Համաց այդ բոլոր արգումենտները մեր քննարկումների ժամանակ էլ են հնչում ու քննարկման փուլում է այս հարցը, պետք է հասկանալ, էլի, դա համար շատ ինքը Համադրական մեծամասնության հարցը ինչպես է լուծվելու, քանի որ 3/5-ը դա համադրական մեծամասնություն չէ։ Դե հիշում եք, այնտեղ բան կար։ Կալուգացի օլիգարխի եղբոր տղան ասել էր, որ մեզնից 8 պատգամավորի հույս ունեն։ Ինչ ասեմ, տեսնենք։ Բացառում եք, որ չեն լքի։ Բացառում եք, որ չեն Տեսնենք, հիմա իրանք բան են, միտք են ասել, ասում եմ, տեսնենք։ Սա ֆիքսենք, որ Պարոն Ալեքսանյան, ֆիքսենք, չէ, ուղղակի ֆիքսենք, որ նրանք նման բան են ասել։ Պարոն Ալեքսանյան, կներեք, թեժ քննարկվեց Քոչարյանի տեսանյութը, բայց նաև անհայտ է, թե ինչի է թույլ չի տրվում, պաշտոնապես չի ասում, թե նա ինչու չի կարող Հայաստանից դուրս գալ։ Սա ինչպես եք մեկնաբանում, երբ որ իրավապահ որևէ կառույց չի ասում, որ նոր գործ կա եւ քաղաքացու Քոչարյանի այս դեպքում տեղաշարժը սահմանափակում է։ Սա եւս խնդրահարույց չէ։ Խնդրահարույցն այն է, որ Քոչարյանի տեղաշարժը սահմանափակվում է ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով։ Իրա տեղաշարժը պետք է սահմանափակվի 3-ը 6-ի վրա բանտախցով։ Բայց դա կամայականություն չի, պարոն Ալեքսանյան, իրավական պետության տեսանկյունից, երբ որ իրավակարգավորումներից դուրս քաղաքական որոշումներով են առաջնորդվում։ Բայց ինչ գիտեք, որ իրավակարգավորումներից դուրս է։ Քրեական գործ կա, որով իրավապահները ասում են, որ խափանման միջոց դրանցով ընտրված չի։ Դե իրավապահներին հարցրեք, գուցե նոր գործ կա։ Առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է, առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է ընտրակաշառք բաժանել, ես չգիտեմ, չեմ չգիտեմ, ասում եմ հարցրեք։ Ես չգիտեմ, պարտավոր չեմ իմանալ, Ժորժ, չեմ էլ կարող ֆիզիկապես այդ բոլոր քրեական հանցագործության մեջ մեղադրվողների բոլոր գործերն իմանամ։ Առհասարակ այդ սուպեր համակարգիչ է պետք այդքանը հիշելու համար, որտեղ դրանք հավանաբար Քոչարյանը եւ մյուսները պատասխան կտան, ինչպես էս վերջին 8 տարիներին էին, չէ՞, տալիս։ Չէ, ինձ թվում է շատ ավելի ինտենսիվ։ Ինչպես օրինակ, ինչ կլինի։ Ղեկավարները ընտրություններից հետո են գնում, հա, Ծառուկյանը, Նարեկ Դե դա էլ առհասարակ տեսակի մասին է, էլի խոսքը որպես այդպեսին։ Այսինքն իրանց գնալու խնդիր չեք ունենում մեջ, պարոն Ալեքսանյան։ Ունենում եմ, բայց այդ մարդիկ մինչև ընտրությունները բան էին անում, ասում էին մենք հաղթելու ենք, հաղթելու ենք, բայց բանից պարզվում է այդ իրանց խոսացածից ընտրություններից մի շաբաթ չանցած իրանք արդեն այցեր ունեին պլանավորած, մեկը օրինակ, չգիտեմ, ինչ էր ասում, Եգիպտոս, մեկը Դուբայ, մեկը Ռուսաստան, հա, տենց այդ ինչ հետաքրքիր բան է ստեղծվում։ Հետատեքստ եք տեսնում այս այցի մեջ։ Հասարակ վախկոտ փախուստ է։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը ականատեսը ասում են, ինչ չեն կարել։ Դուք հաղթել եք։ Դուք համարում եք ձերը հաղթանակ։ Դուք չեք համարում։ Ոչ, 49%, 50+1 չկա։ Հարգելի քաղաքացիներ, եթե սիրելի քաղաքացիներ, 726 հազար Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասել է իր խոսքը։ Եթե ընտրակաշառքով, Ռուսաստանից բռնի եւ կաշառքով բերված մեր քաղաքացիների այդ բանը հանես, այնտեղ ակնհայտ նրանք չեն կարող ասել, նրանք առհասարակ որևէ բան ասելու իրավունք չունեն, որտեվ նրանք ընտրակաշ չէ, ամեն մեկը մի բան չի, երբեք չհամարձակվեք իմ ու որևէ ընտրակաշառատուի խոսքի մեջ հավասարության նշան դնել այսօր, որտեվ նրանք այդ հավասարության նշանը չեն վաստակել։ Նրանք ընտրակաշառատուներ են ու նրանց ճակատին փակցված է լինելու գնապիտակ առաջիկա 5 տարիների ընթացքում։ Իրանց շատ հետաքրքիր ազգային ժողով է սպասում։ Մասնավորապես ազգային ժողովի իրանց հատվածը սուպերմարկետի նման է ալնելու գնապիտակներով։ Ասենք կարելի է ալնելու մոտենալ 5000 դրամ բաժանած ֆրակցիայի պատգամավորին 5000 դրամը տալ ու ինչ ուզենալ ասել երեսին։ Պարոն Ալեքսանյան, ես մի բան էլի հարցնեմ, դիտորդական գնապիտակի հետ կապված 2020 թվականին նույն ընդդիմությունը ձեզ համարում էր դավաճան։ Հիմա ձեր ճակատին է կամ գնապիտակն է դավաճան։ Համարելով չի, հարգելի քաղաքացի, հարգելի լրագրող, համարելով չի։ Ամեն մարդ շատ բան կարող համարի, կա փաստ, կա փաստ եւ կա փաստ։ Այդ ձեր ուզածն էլ չի, պարոն Ալեքսանյան, որ ձեզ ասեն ղեկավարը հայտարարել էր, որ կան մարդիկ ինքնախոստովանական ցուցմունքներ տված մարդիկ, ես էլ եմ հարց տալիս մի ժամ։ Սակայն ընդդիմությունը պնդում է, որ կեղծ են այդ ձայնագրությունները, դուք տեղեկություն ունեք որևէ ընդդիմությունը էլ չի պնդում էքսպերտիզայի, որ համարի կեղծ։ Չեմ լսել, առնվազն չեմ լսել նման բան, բայց դա կարա քննական գաղտնիքի շրջանակներում լինի, մենք չիմանանք հիմա, բայց խորհուրդ եմ տալիս, թող դիմեն, թող բոլոր ձայնագրությունները վերցնեն ու դիմեն, որտեվ իրանք չեն ասում են կեղծված է, իրանք ասում են կոնտեքստից կտրված է։ Ես ասում եմ, որ կոնտեքստում ուզում եք, լսեք, երբ որ մարդը ասում է գլուխը 5000 դրամ, երբ որ մարդը ասում է միջին ստավկեն մարդու ինչքան է 70-ա, թե 50000, այդ ինչի մասին է խոսքը։ Պարոն Ալեքսանյան, նախորդ հարցի հետ կապված, հա, Շողիկի, ի վերջո ՔՊ-ն կգնա այդ քայլին ՍԴ դիմելու, որ ասում եք այդքան գլուխներով են հաշվել 5000, 10000, արդյոք վիճահարույց համարում եք այս ընտրության արդյունքները գոնե ընդդիմության մասով, թե չէ, եւ կդիմեք սահմանադրական դատարան։ Հարգելի գործընկերներ, ընդդիմության մասով առնվազն գերակնհայտ է ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ չկա ուղղակի լեգիտիմ ընդդիմություն։ Չեմ կարող ասել, առնվազն ասում եմ, նորից եմ ասում, մեր իրավաբանները ինչ որ տեսնում են, տեսնում են, որ կա իրավական լուրջ բաց ընտրակաշառքների մասով, ու մենք այդ բացը պիտի լրացնենք ու ձեր ասածը նաև լրացուցիչ իրավական հետազոտության կարիք ունի։ Ընտրություններ նշանակելու հիմքեր տեսնում եք։ Չէ, ես չեմ տեսնում։ Առնվազն Առնվազն կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առնվազն իշխանության ձևավորման մասով իր խոսքը շատ հստակ ասել է։ Մնացածը նոր ընտրությունների եւ մնացածի մասով ես կարծում եմ խոսել իշխանությունը միանշանակ լեգիտիմ է ձևավորվել, ընդդիմությունը միանշանակ ապալեգիտիմ է, որովհետեւ ընդդիմությունը քաղաքացիների ճակատին գնապիտակ է փակցրել։ Պարոն Ալեքսանյան, բայց դեպքում եթե ընդդիմության հետ խնդիր եք տեսնում, ինչի քայլեր չեք ձեռնարկում։ Ձեռնարկում ենք, ով ասում չենք ձեռնարկում։ Ինչ եք անում։ Ասում եմ, հիմա նոր օրենսդրական փոփոխություններ ենք ձեռնարկում ու դեռ հարց է։ Դեռ հարց է, թե այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքում ինչ կլինի։ Ինչ օրինակ հետադարձ ուժը ինչ կապ ունի, հետադարձ ուժը այլ բան է։ Ազդելու, այսինքն հիմա մի իրավիճակ կա, որը դուք գնահատում եք։ Ես օրինակ չգիտեմ, այդ օրինակ օրենսդրական փոփոխություններից հետո եթե ընտրակաշառքի վճիռները երբ են լինելու, մինչև օրենսդրական փոփոխությունը, թե օրենսդրական փոփոխությունից հետո, սա այլ հարց է, չգիտեմ։ Չեմ կարող ասել, կարծում եմ պետք է նայենք ու սա շատ իրավաբանական տիրույթի հարց է, էլի, ես թույլ տվեք շատ մանրամասների մեջ չմտնեմ։ Իսկ պարոն Ալեքսանյան, դուք ինչպես եք նկատի ունեք, հա։ Հա, ինչու՞ չէ։ Ինչքան րոպե առաջ պետք է ընտրակաշառատու սրիկաների որջերը փակել Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը, ականատեսը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը իրավական ռումբ են որակում, ապօրինություն, որ թույլ տրվեց, այսինքն այդ վերաքվեարկությունը չեղավ։ Ըստ էության սրա արդյունքում հիմա ՔՊ-ն ունի 3/5։ Ձեզ համար այս պատկերը արդյոք մտահոգիչ չէ, որ մշտապես լինելու է օդում այն հարցը, որ դուք ստացաք 3/5 Իրականում այդ հարցը չի լինելու օդում, օդում մշտապես ցավոք սրտի մնալու է այն հարցը, թե ոնց ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ-ն հասան մինչեւ արդյունքների ամփոփում ու ինչու նրանք ավելի վաղ նրանց մասնակցությունը չկասեցվեց այդ ընտրակաշառքի հսկայածավալ բաների բերումով։ Ձեր ասածը չեմ կարծում, թե ինչ-որ մեկը հետաքրքիր, ավելի շատ հետաքրքիր է իմ ասած հարցը, որտեվ առհասարակ կներեք, բայց ԲՀԿ-ն չպետք է էլ հասներ արդյունքների ամփոփման փուլի, որ մի հատ էլ ասեր, օ, իմ ձայները սենց մի հաշվեք։ Հենց այդպես նշան պետությունը իրավական պետություն է, եթե կան իրավական կարգավորումներ, ուրեմն թող դրանք գործեին։ Դե հիմա շատ լավ, դե հիմա իրավական կարգավորումներն եք ասում, դե ես ասում իրավական կարգավորումների շրջանակներում ԿՀ-ն կայացրել է իր որոշումը, ինձնից ինչ եք ասում։ Էդ եմ ասում, որ դա դիտորդները ասում են ապօրինի։ Դե ես էլ հիմա նայել ուրիշ բանն եմ ասում, ասում եմ, որ նրանք ի սկզբանե պետքա չա ապօրինության հետևանքով կամ ինձ մտահոգում է այն փաստը, որ ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստանը առհասարակ հասել են արդյունքների ամփոփման փուլ, որ մի հատ էլ վերջնահաշվարկ, մի հատ էլ նայենք, մի հատ էլ վերահաշվարկ, մի հատ տենանք քանի տոկոս հավաքեց։ Պարոն Ալեքսանյան, դուք ոչ օրինակ քաղհասարակության ներկայացուցիչ եք, ոչ ակտիվիստ եք, դուք չպետք է մտահոգության դիրքերից խոսեք, դուք պետք է հարցին պատասխանեք։ Եթե այդ ուժերի հետ կապված կար խնդիրներ, ինչի այնպիսի որոշումներ չեն կայացվել, որ օրինակ եթե իրապես խնդիրներ կային, չմասնակցեին իրենք։ Շատ լավ, կներեք, հարգելի պարոն Կիրակոսյան, բայց ես ազգային ժողովի պատգամավոր եմ եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորությունները ես չեմ կատարում ու չեմ ես ու չեմ էլ կարող ինձ վրա վերցնել կենտրոնական ընտրական հանձնաժողովի պարտականությունները, քանի որ ԿՀ-ն առանձին սահմանադրական մարմին իշխանություն, կներեք, իշխանությունը իր մասով ինչ հնարավոր է ապահովել է։ Ինչու ՔՊ-ն չդիմեց, ՔՊ-ն չդիմեց ԿՀ այդ խնդիրներով, որ օրինակ ասում եք մարդկանց գլխաքանակով էին հաշվում, ինչի չդիմեց։ Ես գիտեմ, որ այդ հարցով դիմում եղել է եւ ԿՀ-ն մերժել է, բայց ինչևէ։ Դե ինչ կապ ունի։ Այդ Պարոն Ալեքսանյան, ընտրություններից առաջ դուք հայտարարում էիք, ՔՊ-ից հայտարարվում էր, որ դուք ակնկալում եք եւ հուսով եք, որ կստանաք ավելի շատ ձայն, տոկոսային առումով ավելի շատ, այսինքն 54% ստացել էիք 21-ին, դրանից ավելին էիք ակնկալում։ Ինչու չստացվեց ավելի տոկոսայինով ավելի շատ ձայն, որովհետեւ այն թիվը, որ նշում եք, դա մասնակցության արդյունքում է, բայց տոկոսայինով միևնույն է նվազել է վստահությունը։ Ես չեմ կիսում ձեր կարծիքը, կներեք, որովհետեւ իմ ընկալմամբ մեր ակնկալվող հենց թվով ձայներ էլ մենք ստացել ենք։ Ուրիշ բան, 49% ուրիշ բան, որ ընտրակաշառքներով եւ արտերկրից բերված քաղաքացիների հսկայական ծավալներով այդ տոկոսը ընդհանուր հարաբերակցության մեջ պակասել է։ Բայց այնուամենայնիվ գերակնհայտ է, որ 680 հազար քվեի փոխարեն նախորդ ընտրությունների մենք ստացել ենք 726 հազար։ Ալեքսանյան, որոշվել է արդեն ինչպես է պաշտոնները բաժանում։ Տենց են իրանց մխիթարում Կարապետյանները։ Չէ, ես ձեր Կարապետյաններն ինչ կապ ունեն։ Չունեն, լավ։ Այստեղ պարոն Սիմոնյանն ասել, դուք եք ասել 67 պլյուս։ Ես 67 պլյուս տոկոս բառ եմ ասել։ Պարոն Ալեքսանյան, որոշել են արդեն կուսակցությունում, վարչությունում, թե ինչպես են պաշտոնները բաժանվելու խորհրդարանական, թե ոչ, ովքեր են մանդատները դնելու։ Ոչ։ Երբ որ նման որոշումներ լինեն, կտեղեկանաք, բայց դեռ նման որոշումներ Դուք էլ եք հավակնում ազգային ժողովի նախագահի պաշտոնին։ Ասում են ՔՊ-ում կռիվ է այդ թեմայով։ Ո՞վ ասում։ Կռիվ ենք էլ ձեր տանը ասում են։ Պարոն Ալեքսանյան, իշխանությանը շարունակում է մտահոգել, որ Ռուսաստանից հնչում են տեսակետներ, որ կասկածելի է Հայաստանի ընտրությունները եւ նաև չեն շնորհավորում, ենթադրվում է Շատ բարձր ենք, շատ բարձր ենք գնահատում մեր ռուս գործընկերների, չէ, մեր ռուս գործընկերների փորձագիտական մակարդակի կարծիքը, շատ գնահատում ենք մեր ռուս գործընկերների ժողովրդավար ընտրությունների անցկացման փորձի, մեզ փոխանցման փորձերը, որպես չէ, բնավ, ինչից վերցրիք, որ ծաղրում։ Որտեւ այնտեղ ակնհայտ խախտումներ են եւ Ռուսաստանի նախագահը Չէ, կներեք, հիմա հազար ներողություն։ Մենք դա ձեր անձնական տեսակետն է, խնդրում եմ դա ինձ չվերագրել։ Մենք շատ բարձր ենք, մենք շատ բարձր ենք գնահատում, որ մեր ռուս գործընկերները որոշել են իրենց ժողովրդավարական հմտությունները նաև փորձեն փոխանցել մեզ, մենք դա բարձր ենք գնահատում, մենք ուսումնասիրենք նրանց բոլոր հայտարարությունները ու առաջիկայում էլ գիտեք, որ Ռուսաստանում էլ են ընտրություններ անցկացվելու, վստահ եմ նաև դե Ռուսաստանը ավելի մեծ, ավելի հարուստ պետություն է, գուցե այնտեղ ավելի լավ են անցկացվում ընտրությունները, կնայենք, կուսումնասիրենք, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք, որ եթե չլիներ այդ ընտրակաշառքը, չլինեին այդ, չգիտեմ, ոնց դուք եք ասում, ընտրություններին դրսից բռնությամբ, նաև, չգիտեմ, ստիպողաբար բերելու այդ մեթոդները, դուք ամեն դեպքում 54%-ից ավելի քվե կստանայիք։ Ես տոկոսներից չեմ խոսում, բայց ասում եմ անհամեմատ մեծ կլիներ մեր ստացած տոկոսը, որպես այդ ու սա ակնհայտ ճշմարտություն է, ու սա ապացուցվում է մի քանի եղանակով, որպես այդպեսին, ուղղակի նայեք, եթե չեմ սխալվում, երկու անկախ հարցում ա եղել որպես այդպեսին, մեկը որն էր, այն Even Report, եթե չեմ սխալվում, եւ IRI, երկուսն էլ բացեք այդ հարցումները ու նայեք, ում ձայներն են անհամամասնորեն ավելացել։ Այդ անհամամասնությունը մի բացատրություն ունի՝ կաշառք եւ դրսից բերված քաղաքացիներ։ Պարոն Ալեքսանյան, տարածաշրջանի ամենաժողովրդավար երկրում քաղաքացուն աշխատանքից ազատեցին համայնքապետարանի աշխատակցին, որ նա համարձակվել էր։ Որ համայնք։ Թույլ տվեք հարցը, Կիրանցում համայնքապետարանի աշխատակցին ազատեցին, որ նա համարձակվել էր Facebook-ում գրել այն մասին, որ Կիրանցում ՔՊ-ն հավաքել է մեծ քվեներ, որովհետև նախ Կիրանցի բնակչությունը այդքան չկա, ինչքան կողմ քվեներ ունի, եւ տեղեկացրել էր, որ կան մեր սահմանապաներն են, այնտեղ այլ պետական կառույցների աշխատակիցներ, որոնք ժամանակավորապես հաշվառվել են, ընտրել են։ Իսկ չէ, ես չգիտեմ։ Թույլ տվեք հարցը տամ, էլի։ Եվ նա հիմա այդ գրառման համար ազատվել է աշխատանքից, սա դուք ինչպես եք Ես նախ չգիտեմ այդ գրառման համար ազատվել, թե այդ գրառման համար չազատ, բայց հազար ոնց այս մեկը բաց եք թողել։ Ստացվել է, այտենց էլ է պատահում, բայց ես նախ օրինակ միշտ զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր պնդում են, թե իրանք գիտեն, թե իրանց ամբողջ գյուղը ոնց է քվեարկել, ասենք 30 սահմանապահը ոնց է քվեարկել եւ 40 մանկապարտեզների աշխատողները օրինակ ոնց են քվեարկել։ Միշտ զարմանում եմ այդ մարդկանց վրա, ովքեր որ տենց վստահ պնդումներ են անում։ Դուք սա խնդրալից չեք համարում։ Ասում եք մենք բարձր ձայներ ենք, մարդը մի գյուղի մակարդակով չի ասում։ Բայց իմ ասածը փաստում է 726 000 վավեր քվեաթերթիկով, հարգելի Ռուզան։ Բա ոնց է, փաստացի Կիրանցի քվեաթերթիկներում 55 պլյուս տոկոս քաղաքացիական պայմանագիր է։ Ոնց կարա փաստի, որ այս մարդը քվեարկել է կողմ, այս մարդը ուրիշին է կողմ քվեարկել։ Հիմա ես կա դուք Պարոն Ալեքսանյան, ես ուզում եմ մի հատ ոնց որ ընդհանրացնեք, հիմա դուք պատրաստվում եք առնվազն մի քանի օրենսդրական նախաձեռնություն ՔՊ-ն անձամբ հեղինակելու այդ ցենզի հետ կապված։ Կարող է ՔՊ-ն չլինի, կարող է պատգամավորներից մեկը լինի, բայց մեր խմբակցությունից, այո, այո։ Մեկը լինելու է, որ վերաբերվելու է այդ ցենզին դրսում ապրողների, մյուսը դա հակակոռուպցիոնն է, որ դիմել է արդարադատության նախարարություն եւ դրանով ընտրակաշառք բաժանող այդ ուժերի հարցն է կարգավորվելու, այս երկուսն է, թե էլ ինչ որ բան կա։ Եվ նաև իմ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի, Արուսյակ Ջուլհակյանի եւ Ալխազ Ղազարյանի նախաձեռնությամբ ընտրակաշառքի համար պատիժը խստացնող նախագիծ ունենք, որը եւս կարելի է այս նույն կոնտեքստում դիտարկել ու առհասարակ ընտրակաշառքի մասով որոշակի էլ ավելի հավելյալ բաներ կան։ Ես օրինակ կարծում եմ վատ չէր լինի, եթե մենք օրինագիծ ունենայինք, որով որ ընտրակաշառքը էլեկտրական հանցագործությունների մեջ ներգրավված ցանկացած մեկը կզրկվի Հայաստանի Հանրապետությունում որևէ քաղաքական կամ հանրային պաշտոն զբաղեցնելուց։ Ընդմիշտ։ Վատ կլինի, իմ կարծիքով շատ լավ կլինի։ Այսինքն համայնքային ծառայող նույնիսկ, չգիտեմ, այս քննարկումն էլ կա օդում կախված, նաև գործընկերներն էլ են քննարկում, անդադ այս թեմայով շատ քննարկումներ ենք ունենում ու մեր քաղաքացիները պետք է վստահ լինեն, որ մենք բոլոր ընտրակաշառատու, ընտրակաշառքի մեջ ներգրավված անձանց համար մաքսիմալ անտանելի պայմաններ ենք ստեղծելու Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք չեն կարողանալու թփրտալ։ Եվ այս ամբողջ նախաձեռնությունները հնարավոր է ընդունեք մինչև նոր խորհրդարանի ձևավորում, այսինքն շատ հնարավոր է, շատ հնարավոր է, եթե բոլորի մասով ունենանք պատրաստի նախագծեր, որոնք կլինեն կոնսենսուսային, շատ հնարավոր է։ Աշխատում եք, որ հասցնեք։ Այո, ամեն ինչ անում ենք, փորձում ենք, ինչքան շուտ, այնքան լավ սկզբունքով ենք առաջնորդվում, էլ ինչ որ դեդլայներ չունենք մեր առաջ դրած, բայց Ալեքսանյան, ենթադրենք այդ կաշառքների հետ կապված ընդունվում է ինչ որ նախաձեռնություն, եւ մինչեւ դրա ընդունվելը լինելու են ինչ որ դատական որոշումներ։ Դա օրինակ ինչ կերպ է ազդելու տվյալ ուժի։ Չեմ կարող ասել, սա շատ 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 իրավաբանական նուրբ հարցեր եք տալի հիմա, թույլ տվեք ես չպատասխանեմ մեր գործընկեր։ Հասկացա, դե ես հիմա քաղաքական ընդհանուր համատեքստը ձեզ ասում եմ, մնացած իրավաբանական մեր գործընկերները, երբ որ նախագիծը բերեն, արդեն իրենց հարցնեք։